համար ինչ-որ իմաստով դա արդի է եղել, արդիական է եղել, կամ ինչ-որ նախատեսված ծրագրից մեկն է եղել, որը չի իրականացել, եւ հիմա չի էլ շոշափվում այդ թեման։ Բայց հետագայում չի բացառում, որ ասենք, եթե տեխնոլոգիական կենտրոն այնքան հզորանա, որ ասենք նոր տեխնոլոգիաների կիրառումը ավելի հեշտ է մտածության մեջ, հնարավոր է վաստակ ինքնաթիռների դեր չեն բացառում։